Մշակութային գարունն ուղեկցում է թատերական բազմաբնույթ իրադարձություններով։ Նշեցինք, թատրոնի օրը կայացավ Արտավազդ մրցանակաբաշխությունը և մեկնարկում է թատրոն X թատերական փառատոնը։ Այս ամենով հանդերձ թատերաշխարհում շատ են նաև մթահոգիչ երևույթները, մասնավորապես տևական ժամանակ թատերական ինստիտուտը դեռևս չունի ռեկտոր, այս տարի պետական մրցանակ չհանձնվեց թատերարվեստի ոլորտում։ Թատերաշխարհի զարգացումների, մտահոգությունների, խնդիրների մասին այսօր թեմայի տաղավարում զրուցելու ենք ազգային թատերական ստեղծագործական միավորման և թատրոն X փառատոնի նախագահ Արա Խզմալյանի հետ։ Բարև ձեզ, Արա։ Բարև ձեզ։ Կրկին ուրախ եմ ձեզ տեսնել այս տաղավարով և հուսով եմ արդյունավետ զրույց կունենանք։ Արդեն 7-րդ անգամ անցկացում է թատրոն X փառատոնը, ինչ է սպասվում այս տարի։ Փառատոնի հիմնական խնդիրները և նպատակները մնում են անփոփոխ, բացառությամբ մի բանից, որ պարբերաբար մենք ընդլայնում ենք փառատոնի բնույթը, սահմանները և բացի բուն ներկայացումներից և դիտումներից և քննարկումներից կազմակերպվում են տարբեր կրթական միջոցառումներ, վարպետության դասեր, դասախոսություններ, սեմինարներ և կարծում եմ, որ փառատոնը իսկապես կարող է դառնալ ապագայում այնպիսի հարթակ, որը հնարավորություն կտա ընդգրկել մեր ոլորտի խնդիրներն ամբողջությամբ։ Բնականաբար չեմ կարծում, որ փառատոնը միևնույն ժամանակ պիտի լուծի բնագավառի բոլոր խնդիրները։ Բայց գոնե հարցեր առաջադրում է։ Հարցեր առաջադրում է եւ հարցեր բարձրացնում է։ Այո, եւ այն փաստը, որ ժամանակը չի ազդում մասնակիցների, ուրեմն հետաքրքրության, հետաքրքրվածության վրա, խոսում է, որ աշխատում ենք արդյունավետ, խոսում է այն մասին, որ փառատոնը իսկապես պահանջված է եւ ինչն է ուրախալի, որ շատ են անկախ ստեղծագործական թատերախմբերը, երիտասարդները, որոնք հակված են լսելու խոսքը, քննադատական, հակված են մասնագիտական զրույցի մեջ ընդգրկվելու, ինչ վերաբերում է որոշ ավելի ավակ սերնդի ներկայացուցիչների, ավակների մեջ փոքրինչ զգուշավորություն կա։ Գիտեք, երբ մարդը մտածում է, որ ինքը դասական է, արդեն դժվար է որևէ բան ասելը, որևէ բան ակնարկելը կամ քննարկելը, բայց այս մասնակցությունը, փառատոնով հետաքրքրվածությունը կարծում եմ խոսում է մթնոլորտի որոշակի առողջացման մասին։ Քանի հայտ է ստացվել մասնակիցների թիվը։ Հայտերը ավելի շատ են եղել, բայց եւ հայտ հիմնականում Երևանից են, թե այդուհանդերձ մարզերից էլ կան։ Հայտերը ավելի շատ են եղել, բայց ընտրվել են 20 ներկայացում։ Եվ սկզբունքը հետևյալն է. Պետական թատրոնները ազատ են իրենց ընտրության մեջ, իսկ մասնավոր ոչ պետական թատերախմբերը ներկայացնում են տեսագրությունը տվյալ ներկայացման և մասնագիտական հանձնախումբը ուրեմն որոշում է ընդունել թե չընդունել։ Պիտի ասեմ, որ այս տարի բացմանը տեղի ունեցավ ևս մի շատ հետաքրքիր բան, որը նորույթ էր փառատոնի համար, բացվեց Արմեն Հակոբյանի, տաղանդավոր մի երիտասարդ, քանդակագործ Արմեն Հակոբյանի հարթաքանդակների ցուցահանդեսը տեխնիկային թատրոնում։ Ես կարծում եմ, որ մեր բեմադրիչները անպայման կորսան նրա աշխատանքներում, նաև բեմանկարչական օժտվածությունը։ Եվ բացումը ինչ-որ ներկայացումներում արդեն տեսնենք, թե կա արդեն։ Դեռ չկա, փորձը չունի նման, բայց ամեն դեպքում որքան որ մենք տեսնում ենք, պոտենցիալը կա, որովհետև ունի հետաքրքիր մտածողություն, ծավալների, պլաստիկայի հետաքրքիր զգացողություն և կարծում եմ, որ հետագայում կհամագործակցենք։ Տարիս տարի ինչ դինամիկա է նկատվում, տեսանք, որ հիմնական անկախ թատերախմբեր կամ փաստորեն նրանք են մասնակցում ավելի շատ, դա է գլխավոր ձեռքբերում այդուհանդերձ, նոր մարդկանց մարդիկ գտնելը, ռեժիսորներ, դերասաններ, նոր անուններ բացահայտելը, նրանց որոշակի վստահություն հաղորդելը գուցե։ Ես առհասարակ հակված եմ մտածելու, որ բոլոր, ոչ բոլոր, բայց գոնե մեծ մասը նորարարությունների, թարմ գաղափարների, համարձակ խիզախ մոտեցումների պետք է փնտրել անկախ ստեղծագործական խմբերում, որովհետև այն պաշտպանվածությունը, այն ապահովվածությունը, որ ունեն պետական թատրոնները, դա ինչ որ առումով իսկապես վատ է ներգործում որոնումների ընթացքում, տանում է լճացման։ Դրա համար միշտ խոսում եմ այն մասին, որ պետք է մշտապես ուշադրության կենտրոնում պահել անկախ ստեղծագործական խմբերին, որովհետև երբ ասում ենք պետական մշակութային քաղաքականություն, մենք չենք հասկանում ամենևին զուտ պետական կարգավիճակ ունեցող խմբավորումները, հաստատությունները, և այն, որ մենք յուրաքանչյուր տարի իրականացնում ենք երիտասարդ բեմադրիչների աջակցման ծրագիրը, ի դեպ այդ ծրագրում հաղթող Այդա Սիմոնը,
բացումը տեղի ունեցավ նրա ներկայացմամբ։ Այս մոդելը, որը մենք մշակել ենք, երբ միավորումը երիտասարդները որևէ ավակ չի մասնակցում այս նախագծին, երիտասարդներն իրենք հավաքվում են, ընդունում են իրենց ընկերների հայտը, քննարկում են, ընտրում են բավական անաչառ, որովհետև խնդիր չկա ինչ-որ մեկի հարցը լուծելու, ներկայացնում ենք մշակույթի նախարարություն, ստանում ենք ֆինանսական աջակցությունը եւ խնդրեմ երկրորդ ներկայացումը, առաջինը շահել էր ուրեմն այդ հայտը Միմ ստուդիոն, եւ մենք ունեցանք Միմոմանիա ներկայացումը, երկրորդը Այդա Սիմոնի Պրոշամիրամը, եւ կարծում եմ, որ այս ժանրը իսկապես պակասում է եւ պիտի խրախուսել հայ թատրոնում պլաստիկ ներկայացումների, պարային պլաստիկ բեմադրությունների զարգացումը։ Եվ կարծես Արտավազդ մրցանակաբաշխության խրախուսվեց այնտեղ։ Այո, Արտավազդ մրցանակի արժանացավ, եւ կարծում եմ, որ սա իսկապես այս ծրագիրը կլինի շարունակական։ Որտեղից են գալիս նոր երիտասարդները, որովհետև շատ է խոսվում Թատերական ինստիտուտի մասին, ասացի, որ տևական ժամանակ ռեկտոր չկա, չգիտենք այնտեղ, հնչում են կարծիքներ, որ համապատասխան կրթության պայմաններ երբեմն չկան նույնիսկ, այդ երիտասարդները որտեղից են գալիս, նոր իդեաներ որտեղից են վերցնում։ Մեր կյանքը եւ ոլորտները հասարակական գործունեության կարծեք ինքնահոսի են մատնված, ինքնուրույն պրպտումների, ինքնուրույն որոնումների, որոշ դեպքերում ինչ որ օտարերկրյա ազդեցությունների հետևանք են, արդյունք են այս դրսևորումները։ Իսկ այն, որ Թատերական ինստիտուտում ահռելի խնդիրներ կան լուծելու, ահռելի եւ նախանձելի չէ այն մարդու վիճակով գալու է այդտեղ եւ դա է պատճառը, որ երկար ժամանակ ռեկտոր չկա։ Չեմ կարող ասել ինչն է պատճառը, բայց ինստիտուտը իսկապես գտնվում է վատ վիճակում, և կրթական, և ֆինանսական, և կադրային, մասնագիտական, և այս մասին պետք չէ ամաչել, խոսել, բարձրաձայնել, որ այնտեղ ահռելի գործեր կան անելու։ Համակարգ, կրթական համակարգը վերանայելու, դասախոսներ պատրաստելու, հարմարեցնելու, ադապտացնելու կրթական սկզբունքները արդի եվրոպական միջազգային կրթական սկզբունքներին։ Ի վերջո, ես կարծում եմ, որ լրջորեն պիտի մտածել նաև նեղացնելու Թատերական ինստիտուտի ուսանողների շրջանակը, ընդունելության հատկացված տեղերը, որովհետև չի կարող մի ժողովուրդ իր այս քանակով եւ ծավալներով տարեկան արտադրի այսքան ռեժիսոր եւ այսքան դերասան, որոնք հայտնի չէ ինչով են զբաղվելու եւ ինչ են անելու։ Դա ծերևս համընդհանուր բարձրագույն կրթության համակարգի խնդիր է։ Բոլոր բուհերը։ Եվ մենք մի բան չենք հասկանում, որ մենք պատրաստում ենք իրականում դժբախտ մարդկանց ապագա, որովհետև եթե մարդը չգտավ իր մասնագիտությունը, լիարժեք չզգաց իրեն այն մասնագիտության մեջ, որը ինքն է ընտրել եւ որով զբաղվում է, մենք ավելացնում ենք դժգոհ քաղաքացիների քանակը, գործազուրկների քանակը, հետեւաբար մեծ իմաստով նպաստում ենք սոցիալական դժգոհության, սոցիալական բողոքի ծավալների մեծացմանը։ Սրանք լուրջ խնդիրներ են, որ պիտի քննարկել, հրապարակավ քննարկել, բաց քննարկել։ Թատերական ինստիտուտի ռեկտորը պետք է պրոֆեսիոնալ լինի ըստ ձեզ, թե այդուհանդերձ կառավարման մասնագետ լինի։ Սա բոլորը իստում է հիմնարկների առջև արվեստի բուհերի, նաև հարակից հիմնարկների առջև ծառացած խնդիր է։ Մարդը պետք է հայտնի արվեստագետ լինի, ռեժիսոր, դերասան, որոշակի այդպես ազդեցություն ունենա, հեղինակություն ունենա, թե ուղղակի լինի լավ մասնագետ իր գործի, կառավարման ոլորտի, վերջո մեծ հիմնարկ է պետք է կառավարել, մանկավարժ լինի գուցե, ոչ թե հայտնի դերասան։ Ինձ թվում է, որ նախորդ փորձը ցույց տվեց, որ կառավարման, այսպես ասած, ոլորտի ներկայացուցիչ նշանակելով ռեկտոր, ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Եվ ես միանգամայն համաձայն եմ Հենրիկ Հովանիսյանի այն տեսակետի հետ, որը հրապարակել էր, եթե չեմ սխալվում, Գոլես Արմյանի թերթում, այն է, որ մենք պիտի տարբերենք թատրոնը եւ կրթական հաստատությունը, որ ի վերջո սա լավ ռեժիսորի աշխատելու տեղ չէ, սա զուտ կառավարչի, մենեջերի աշխատելու տեղ չէ, որ այստեղ պետք է մարդ, որն ունի գիտական չափանիշ, գիտական պատկերացումներ եւ գիտե ինչ է կրթական համակարգը եւ կրթական չափանիշները։ Ես մի օրինակ բերեմ։ Ռուսաստանում այն տեղը, որտեղ նշանակվել է գիտության ոլորտի մարդ, այդ հաստատությունը կրթական զարգանում է եւ եվրոպական, եվրոպայում հայտնի կրթական կենտրոններից է դառնում։ Ես նկատի ունեմ Անատոլի Սմիլյանսկում, որը ապացուցեց, որ իսկապես պիտի գիտական չափանիշ ունեցող մարդ լինի այդտեղ։ Ի վերջո մենք
ինչ ենք ստեղծում։ Եթե ասում ենք կրթություն, նկատի ունենք գիտություն։ Դրանք չեն կարող իրարից տարանջատել։ Այսինքն թատերագետ, կինոգետ։ Թատերագետ, կինոգետ եւ ոչ միայն, նույն դերասանի վարպետությունը պիտի դասավանդվի այնտեղ գիտական հիմքերի վրա։ Ես հիմա պետական քննությունների հանձնաժողովի մեջ եմ, ես նայում եմ դիպլոմային աշխատանքները եւ տեսնում եմ, որ այդ մոլորությունը կա նաեւ դիպլոմային աշխատանքներում, երբ ոչ թե ցանկանում են ցույց տալ, թե դերասանը 4 տարի ինչ հմտություններ է ձեռք բերել, ինչ ունակություններ, տիրապետում է մարմնին, ձայնին, դիմախա, թե սեփական բեմադրական ամբիցիաներն են իրականացնում։ Ցավոք սրտի դասախոսները զբաղված են բեմադրություններ անելով, ոչ թե մասնագետ պատրաստելով։ Հա, դե կուրսերի ղեկավարները հիմնականում ռեժիսորներ են։ Հիմնականում ռեժիսորներ են, բայց եթե ճշտվի դասավանդման սկզբունքները եւ նպատակները, նույն այդ մարդիկ կարող են այլ կերպ աշխատել։ Ես հասարակ մի բան ասեմ։ Ունենք երիտասարդ բեմադրիչ Վահան Բադալյան։ Ինչու Վահան Բադալյանը Թատերական ինստիտուտում չէ։ Եթե որևէ մեկը կարողանա հիմնավորել, թե ինչու Վահան Բադալյանը Թատերական ինստիտուտում չէ, ես կզարմանամ, որովհետև այն եզակի երիտասարդ բեմադրիչներից է, որի ներկայացումներում չկա թափթփվածություն, չկա փնթիություն, ամեն ինչ մինչև վերջ մշակված եւ իր սաները ստուդիայի շատ հաճախ ավելի լավ են ներկայանում, քան Թատերական ինստիտուտի դիպլոմային աշխատանք ցուցադրող երիտասարդները։ Կադրային քաղաքականությունը ես պատկերացնում եմ, որ ցավոտ պիտի լինի։ Անպայման անխուսափելի են կրճատումները ինստիտուտում։ Անխուսափելի են։ Եվ վաղ թե ուշ լինելու է, թող պատրաստ լինեն մարդիկ, ով էլ որ գա ռեկտրի պաշտոնում, չի կարող չանցնել կրճատումների միջով, որովհետև եւ հաստիկներն են շատ, ավելորդ մարդիկ են շատ։ Էլ չեմ խոսում, որ այդ ուսանողների, երիտասարդների հոսքը ինստիտուտ ինձ համար անբնական։ Պետք է սահմանափակել։ Ես կարծում եմ այո։ Եվ դա քանակ լինի, հետո որակ գտնեն։ Ես չեմ հավատում այդ մոդելին։ Քանակն է ստեղծում որակը։ Չեմ հավատում։ Փորձենք քիչ մարդկանց մեջ փնտրել լավագույններին, որովհետև քիչ քանակության մեջ որակ փնտրելու չափանիշները ավելի են բարձրանում։ Դու անդերձ երիտասարդները նույն Թատերական ինստիտուտ թերևս ավարտած գտնում են իրենց ունակությունները իրացնելու ոլորտներ, մասնավորապես տեսանք, որ պատանի հանդիսատես թատրոնի մի ներկայացում, որ ռեժիսորը երիտասարդ է, Գոր Մարկարյանը, ստացավ բավական թվով արտավազդ մրցանակներ։ Սա անակնկալ էր, թե սպասված էր մեր իրականության համար, կարծես թե հետ որոշակիորեն հետաքրքիր երևի, թե որովհետև ասում ենք, որ դասականներն են սովորաբար մրցանակներ ստանում, ավելի հայտնի անունները։ Նախ առիթից օգտվելով ես ուզում եմ շնորհակալություն հայտնել արտավազդի, ուրեմն, ժյուրի անդամներին, որովհետև այդ ներկայացմանը, որը մենք էինք արել Պրոշամիրամը, ստացավ արտավազդ, բայց մյուս կողմից կարծում եմ, որ փոքրինչ անհերատես են գտնվել մեր ավակները այդքան մրցանակ շնորելով մի երիտասարդի։ Ինչու՞։ Նրանք պիտի կռահեին, կանխատեսեին միջավայրի արձագանքները։ Բացասական։ Եվ բացասական արձագանքները։ Եթե չեմ սխալվում, 7 մրցանակ, 7 անվանակարգերով տրվել է, այսինքն արդյոք լավություն են կարել Գոր Մարկարյանին, թե ընդհակառակը միջավայրին տրամադրել են Գոր Մարկարյանին։ Մի քիչ պիտի ուրիշ չէ։ Գոր Մարկարյանի խնդիրը չի, միջավայրի խնդիրն է, մարդը խրախուսվել է։ Գիտեք, հիմա դժվար է համոզել ամբողջ միջավայրին, որ ասենք, օրինակի համար, երաժշտական ձևավորման հարցում որևէ այլ ներկայացում Գոր Մարկարյանի բեմադրությունից բացի չէր կարող լինել։ Հասկանում եք, հենց այո, միջավայրի խնդիրն է, բայց հենց միջավայրի խնդիրները նկատի ունենալով ես կարծում եմ, որ պիտի մի փոքր ավելի զգուշ լինել։ Այս ներկայացումը Մեղրի համը ընդգրկված է նաև Թատրոնիքս փառատոնի ծրագրում։ Հիմա մենք այնտեղ կքննարկենք եւ իսկապես կտեսնենք եւ առավելությունները եւ վրիպումները։ Կարծում եմ, որ թեժ քննարկում է սպասվում։ Նաև տեսնում ենք, որ 2013 թվականին Թատերավեստի ոլորտում պետական մրցանակ չտրվեց։ Այս ներկայացումներից այնտեղ չկային անվանակարգերում։ Ինչու չտրվեց պետական մրցանակ։ Ամենատարօրինակ հարցն է, որովհետև եթե մենք ընդունենք, որ պետական մրցանակին ներկայացված
ներկայացումներից անպայման մեկը պիտի ընտրվի, այդ դեպքում մասնագիտական հանձնախմբի գոյությունը դառնում է անիմաստ։ Ամենակարևոր բանը, որ եղել է, պահպանվել է կարգը, կանոնադրության տառը, բոլորը ստորագրել են, բոլորը ընդունել են քվեարկության արդյունքները, և որևէ մեկը չի կարող ասել, թե այնտեղ եղել է ինչ-որ բան ոչ այնպես։ Մի բան եմ ուզում ասել, որ եկեք վերջնականապես որոշենք, որ պետական մրցանակ նշանակում է բարձրագույն չափանիշ, կողմնորոշիչ, այսինքն պետությունը հրճակում է այս արժեքը որպես չափանիշ և կողմնորոշիչ, համարում է տվյալ ոլորտի մեծագույն նվաճումը բեմադրական արժեքը։ Ցավոք սրտի ոչ հայտատուներն են սա հասկանում, և երբեմն նաև հանձնաժողովի անդամները չեն հասկանում, տվողները պետական մրցանակի։ Որովհետև կողքից դա կարող է դիտվել այսպես. Այս տարի ընդհանրապես այս ոլորտում ոչինչ չի կատարվել, ոչինչ չի արժանացել ուշադրության։ Դա այդպես պետք չէ նկարել։ Մարդիկ այդ տարի ոչինչ չդիտեն։ Ես ասեմ ինչ, որովհետև սա հերթական փառատոն չէ պետական մրցանակը։ Մենք փառատոնի հոգեբանությամբ ենք մոտենում պետական մրցանակին։ Պետական մրցանակը պիտի տրվի ոչ թե եղածների մեջ համեմատական կարգով, որն էր ավելի լավ, որն էր ավելի վատ, այսպիսի խոսակցությունը իմաստազրկում է պետական մրցանակը։ Պետական մրցանակը պիտի լինի գյուտը, պիտի լինի նորությունը, պիտի լինի մի բան, որը արժանացել է հանրության արձագանքին, մասնագետների արձագանքին, և դրա համար ես առաջարկել եմ, նախ պետք է հայտերի ընդունման կարգը խստացնել, որ ինչ-որ զտիչ, զատորոշիչ ոլորտներով պիտի, փուլերով պիտի անցնեն ներկայացումները, մինչև հասնեն մասնագիտական հանձնախմբին։ Ուսանողական, ինքնագործ, ուրեմն ներկայացումից սկսած, մինչև փորձառու ռեժիսորները պետական հայտ են ներկայացնում պետական մրցանակի։ Եվ մենք իսկապես ինչ-որ պապ տպավորություն է ստեղծում, որ փառատոնի ենք մասնակցում, ոչ թե պետական մրցանակի ընտրության ընթացակարգին։ Պիտի նկատի ունենալ, ինչ թատերախոսականներ են գրվել տվյալ ներկայացման մասին, քանի անգամ է խաղացվել, քանի հանդիսական է ունեցել, ինչ փառատոների են մասնակցել, կան արդյոք միջազգային արձագանքներ, դրսի թատերախոսականներ, թե և այս ամենի հիման վրա որոշվի պետական մրցանակի ուրեմն օբյեկտը։ Իսկ ինչ որ ներկայացումներ կան, որ այս շատ խիստ բանջարներին կարող են համապատասխանել, ես չգիտեմ, կան ներկայացումներ Հայաստանում բեմադրվող, որ դրսում գրախոսվում են։ Ես կարծում եմ, որ կան, ոչ թե կարծում եմ, համոզված եմ, որ կան, գիտեմ, որ կան, հիմա այս անունները չեմ տա այդ ներկայացումների, որ կողնակալ չթվան, կողնապահություն չանեմ, բայց գիտեմ, որ կան, որ դրսում գրվում, էկրանի սցենապարբերականում են գրվում, տարբեր ուրեմն թատերական հանդեսներում հոդվածներ են հրապարակվում, պետք է այս ընթացքը ուղղակի կազմակերպել։ Եվ նույն թատրոն X-ը կարող է դառնալ այն հարթակը, որը երաշխավորի այս կամ այն ներկայացումը պետական մրցանակի, որովհետև մեր առջև են գրեթե բոլոր դրսևորումները նախորդ տարվա։ Եվ նույն փառատոնը կարող է դառնալ այդ զտիչ շերտը, որից այն կողմ նոր կընտրվեն ինչ-որ բաներ պետական։ Որ մի տարբերություն մյուս փառատոնի, այստեղ ասում եք, որ քննարկումներ են լինում հաճախ։ Քննարկումներ են լինում, գրախոսություններ կարող են ծնվել։ Այո, եւ գրախոսություն ամեն ինչ։ Այդ դեպքում, եթե մեզ նման դերակատարություն հանձնարարվի, մենք պարզապես պարտավորված կլինենք շատ քննարկումների արձանագրություններ հրապարակել, հոդվածներ գրել, կազմակերպել այդ ընթացքը։ Ես կարծում եմ, որ պետական մրցանակի շնորհման ընթացակարգը պետք է կազմակերպվի։ Պետք է կազմակերպվի, պիտի այնպես չլինի, որ ով մտածեց, որ ուզում է պետական մրցանակ ստանալ, եւ վերջերս իմ կոլեգաներից մեկն էր խոսում, Ռազմիկ Խոսրոևը, Սունդուկյան թատրոնի, ասում էր, որ պետք է եղածների միջից ընտրել, ամենասխալ պատկերացումն է։ Համեմատության կարգով պետք չէ ոչինչ ընտրել, պետք է ընտրել բարձրագույնը, պետք է ընտրել անխոցելի, եթե դա չկա, չկա։ Ընդ որում ես կարծում եմ, որ կարող էին լինել այդպիսի ներկայացումներ, բայց ներկայացված չլինեին պետական մրցանակին։ Եվ ես ճիշտ ասած չեմ հասկանում նաև այս հիվանդագին մոտեցումը մրցանակների հանդեպ։ Եթե դու քո գործը սիրում ես, քո գործից հաճույք ես ստանում, դա գումարային բաղադրիչ կա բավական մեծ ֆինանսական աջակցություն։ Լավ, բայց ես կարծում եմ, լաց լինել գումարային բաղադրիչի համար հրապարակավ ավելի անվայել է, քան ասենք չստանալ այդ գումարային բաղադրիչը։ Ռեժիսորի, ստեղծագործողի, արվեստագետի պատվախնդրության հարցն ենք մոռանում շատ հաճախ։ Նեղացած ներկայանալ միջավայրին ես կարծում եմ պատիվ բերող բան չէ, եւ ոչ էլ տղամարդուն վայել կեցվածքը։ Ես չգիտեմ ճիշտն ասած ինչ աղմուկ է եղել այս ամենի շուրջ, ամենայն դեպս կարծում եմ, որ
Առաջին տպավորությունը այդպիսին էր, որ իսկապես անցյալ տարի 2013-ին ոչ մի այդպիսի արժանի ներկայացում չի եղել։ Սա նաև այսպես հանրային լայն շրջանակում փաստորեն բացասական ազդեցությունը ստիս կարողելն էր, թեև նաև համաձայն եմ, որ իհարկե պետական մրցանակը պետք է շատ խիստ պայմաններ ապահովի, նաև ամենաբարձր այսպես համարվի, նույնը ոչ միայն թատրոնի գրականության ոլորտում, գրականության պետական մրցանակի շուրջը բավական շատ խոսակցություններ եղան։ Վերադառնալով թատրոն X-ին եւ նաեւ մարզային ներկայացումների խնդրին, այսօր մենք մարզերում ունենք այդպես ներկայացումներ եւ ձեր ծրագրում էլ կարծես թե 1-2 կային Աբովյանից, Հրազդանից։ Աբովյան, Հրազդան, Վանաձոր, ասեմ, որ մենք մի ծրագիր ենք ներկայացրել, ճիշտն ասած չէի պատրաստվել զրուցել այս մասին, բայց ասեմ, որ հարցրեցիք, մի ծրագիր ենք ներկայացրել կառավարությանը, որը եթե հավանության արժանանա, Գյումրիում առանձին մի փուլով եւ կնգրկենք այդտեղ դրամատուրգիական ընթերցումները եւ այն դասախոսություններն ու վարպետության դասերը, որ ասում էի, 4 օր շարունակ Գյումրին կդառնա նման հանդիպումների, Գյումրիի թատրոնը կդառնա նման հանդիպումների հարթակ։ Դրա համար մենք երկու մասի ենք բաժանել, հուսամ, որ ծրագիրը կհաստատվի եւ մենք առիթ կունենանք խոսելու նոր նախագծի մասին։ Այո, որով հնարավորվանք Գյումրի արմետներ ներկայացումը արտավազդի արժանացավ 2 արտավազդ մրցանակի եւ էլի բավական հետաքրքիր էր, թերևս եթե հնարավորություն լինի կարելի է դիտել։ Նաև անդրադառնանք հասարակական ազդեցության խնդրին, հաղորդումից առաջ զրուցում էինք անպայման, նաև խոսեցինք այն մասին վերջին օրերից տեղի ունեցած, թե ինչպես ծես կրտուկ տեղի ունեցավ Պատանի հանդիսատեսի թատրոնում, եւ շատ ցավալի խնդիր, բայց նորից թատրոնի արվեստի որևէ ճյուղի, թեկուզ գրական ստեղծագործության հասարակության վրա ունեցած ազդեցության խնդրին են գալիս։ Մարդը գալիս է թատրոն եւ այնտեղ ծես կրտուկ է լինում, ոչ միայն դաստիարակվում է, որոշակի, չգիտեմ, ինչ որ արժեքների հետ է առնչվում, այլ ընդհակառակը։ Սա արդյոք չի նշանակում, որ այդուհանդերձ արվեստի ստեղծագործությունները, առանձին ճյուղեր, թատրոնը, կինոն, գրականությունը մեր հասարակության վրա ոչ մի ազդեցություն չեն գործում իրենց ամբողջ գոյությամբ։ Թատրոնը, կինոն եւ գրականությունը սնվում են կյանքից։ Եվ նոր հետո կյանքը սնվում է թատրոնով, թատրոնից եւ գրականությունից։ Իմ պատկերացմամբ այսպես է։ Եվ ես ուզում եմ հասկանալ, որն է մեր հանրային ազգային կյանքի այն պոզիտիվ գաղափարը, ներշնչանքի այն աղբյուրը, որից կարող է սնվել թատրոնը կամ գրականությունը։ Գուցե կա, ես դեռ չեմ ձևակերպել, բայց ուզում եմ հասկանալ, թե որն է։ Եվ եթե աշակերտները ծեցկրտուք են սկսում թատրոնում եւ ծեցում են դերասաններին, որոնք այդ պահին խաղում են բեմում, սա նշանակում է, որ մենք լուրջ վրիպումներ ունենք եւ մանկապարտեզներում, եւ դպրոցներում, եւ բուհերում։ Ես չեմ զարմանում, երբ տեսնում եմ, թե ուսուցիչները ինչպես են խոսում աշակերտների հետ, կամ ինչ առհամարանքով են խոսում դասախոսները ուսանողների հետ, եւ մենք ուզում ենք, որ դրանից հետո երիտասարդը գա թատրոն եւ ունենա պարկեշտ պահվածք, ինչպես, չի լինում այդպես։ Հանրային կյանքը, եթե կարգավորված չէ, եթե մեր ամենօրյա շփումներում ագրեսիան կազմում է ամենամեծ մասը, դժգոհությունը, ատելությունը հողի հանդեպ, ատելությունը մարդկանց հանդեպ, ատելությունը միջավայրի հանդեպ, երկրի հանդեպ, հասկանում եք, չի կարող թատրոնում մարդը վերափոխվել, մանավանդ մեր թատրոններն էլ այնպես բան չեն, էլի, ներշնչող եւ մարդուն կերպ վերափոխող հաստատություններ չեն։ Մեծ այդ իդեալները, արժեքները թատրոն չպետք է սեբանի, այդուհանդերձ հասկանալ է ներշնչման աղբյուրը, պատճառականությունը, հասարակություն եւ այլ, բայց այդուհանդերձ գուցե դժվարանում եմ ինչ-որ բան ասել, բայց սա շատ ուժեղ ազդանշան է, շատ ուժեղ ազդանշան է։ Եվ մի բան ասեմ, պիտի հասկանանք նաև, որ սա տեղային բնույթ չունի այս խնդիրը։ Դուք տեսեք ինչ է կատարվում նույն Միացյալ Նահանգների դպրոցներում, ռուսական դպրոցներում, դաժանության ու սանձարձակության աստիճանը։ Եթե տեսնենք, կհասկանանք, որ այս խնդիրն ունի իսկապես գլոբալ իմաստավորման անհրաժեշտություն։ Սա համընդհանուր բարոյահոգեբանական ճգնաժամի դրսևորումներն են, առավել ևս, ուրեմն, հասունացման տարիքում գտնվող պատանիների համար, երբ մի տարիք, որտեղ ագրեսիան եւ ուրեմն նեգատիվը շատ ուժեղ են։ Այ եթե մենք ունենանք կարգավորված հաստատություններ, ինստիտուտներ, հոգեբանական, հոգեբանների ինստիտուտը, մանկավարժների ինստիտուտը, այս բնազները կմեղմանան ինչ որ չափով։ Բայց մենք լրիվ թողել ենք մեր երիտասարդներին, մեր պատանիներին առանց որևէ հունավորման, առանց որևէ կարգավորման, ուղղորդման, բնությունն էլ իր բնազներով դրսևորվում է այնպես, ինչպես կա։
Իսկ ինչ ենք մենք ստեղծում կոնսերվացնելու համար այդ բնազները։ Որտեղ են աշխատում այդ բնազները հղկելու, կոնսերվացնելու եւ մշակույթի առաջին ֆունկցիաներից մեկը բնազդի հաղթահարումն է։ Թատրոնը իր համար հանդիսատես ինչու չի կրթում եւ դաստիարակում։ Մանկական ներկայացումներ, ծեր ծրագրում կրկին վերադառնալով թատրոնիքս փառատոնի ծրագրում կամ մանկական ներկայացում Մադագասկար։ Եվ պատահական չէ որ մենք, եթե չեմ սխալվում, 3 թե 4 ներկայացում ունենք մանկական։ Ես շատ ուրախ եմ դրա համար, որը իսկապես առիթ կտա լրջորեն խոսելու մանկական, այ մանուկների հարցը բոլորովին այլ է։ Այստեղ բացի զուտ գեղագիտական, ճաշակի եւ այլն տեսակետից կա որոշակի դիդակտիկ նաեւ նշանակություն։ Եվ լրջորեն, եթե մենք մտածենք, պիտի մշակվի ռազմավարություն, կրթական մշակութային եւ պատանի հանդիսատեսի թատրոնում եւ մանկական թատրոններում, սա պիտի իսկապես այս հարցին անդրադառնալ։ Այդ ինչ ներկայացումներ կան մանկական ընդհանրապես, կոմերցիոն ներկայացումներ եմ ես տեսնում, որտեղ նույն ցածրակարգ, ռաբիզ կամ պոպ ռաբիզ երաժշտությունն է հնչում, երեխաներին ուղղակի այդպես գրավելով, ես չգիտեմ, դա ինչ կարող է տալ մարդկանց։ Երեխաներին ինչ կարող է տալ, եթե նա հերոստատեսյան դա լսում է, հետո գնում է ներկայացման մեջ են ու երգը լսում է։ Դա վայրի կապիտալիզմի հատկանիշն է։ Ստեղծում ենք խորհուրդներ, հանրային խորհուրդներ, ինչ որ ոլորտային, բնագավառային խորհուրդներ եւ այլն, բայց մենք տեսնում ենք, որ մեր շուրջը եղած աղբը ոչ մի տոկոսով չի պակասում։ Ինչ անենք, ես այս հարցերի պատասխանը չունեմ, ես չեմ կարող հիմա ասել, ինչ է պետք անել, որովհետեւ ասել մցնել ուրեմն ցենզուրա, հա, գրաքննություն չենք կարող։ Բայց հասարակությունն էլ ունակ չէ ընտրել ինչն է իր համար։ Ես այստեղ խնդիր ունեմ տեսնում, ես ծնողի բարոյական բթության վրա եմ զարմանում։ Ծնողը ինքը չի տարբերում, թե երեխային ուր կարելի է տանել, ուր չի կարելի։ Ինչ կարելի է ցույց տալ, ինչ չի կարելի։ Որ հաղորդումը պիտի տանը երեխան նայի, որը չնայի։ Դա ո՞նց կանխենք, հնարավոր 10 խորուրդ ստեղծենք, եթե տանը մարդը նստած քրեական ֆիլմ է նայում հայ հոյանքով ու էրոտիկ տեսարանով եւ երեխան կողքը, դա ո՞նց կանխենք։ Այս ամեն մեկը պիտի մտածի իր անելիքի մասին։ Խորհուրդների վրա հույս դնել եւ նկարցել, որ դրսից որևէ մեկը պիտի գա մեր երեխաներին դաստիարակի, անհերապես ծիծաղելի բան։ Հա։ Իհարկե շատ բարդ խնդիրների մասին խոսեցինք եւ մասնավոր խնդիրներից գնացինք ավելի ընդհանուր գլոբալ հարցերի, բայց Պատրոնն այդպես է։ Այո, երևի թե որովհետեւ ամեն ինչ անդրադառնում է եւ տեղավորում է, ինչ ներկայացումներ այդուհանդերձ խորհուրդ կտակ դիտեն հենց փառատոնի շրջանակում, որ մեկ ամիս շարունակվելու է, քննարկումներ են լինելու, դիտումներ են լինելու, մի քանի ներկայացում կամ գուցե նշեք ընդհանուր, որպեսզի չառանձնացնենք։ Ես խորհուրդ կտամ բոլորը դիտել, առավել եւս այն հիմնավորումով, որ պիտի քննարկումներ լինեն մասնագիտական եւ լավ առիթ է նույն, ասենք, շարքային հանդիսականին ճշտելու իր կողմնորոշումները բեմական, թատերական, հստակելու, հղկելու, մշակելու։ Իսկապես լավ առիթ է եւ հրավիրում եմ բոլորին գալ նայել այդ ներկայացումները, մնալ քննարկումներին։ Ես ուզում եմ մի ներկայացման մասին խոսել, չեմ ուզում ասել, որ անպայման զուտ միայն դա եկեք նայեք, բայց դա իմ վերջին տարիներին տեսած լավագույն ներկայացումն է։ Ես նկատի ունեմ Ռուբեն Բաբայանի Զին ներկայացումը, բանաստեղծություն ներկայացումը, որտեղ խաղում է Նարինե Գրիգորյանը։ Առհասարակ ես չեմ հոգնում կրկնելու Նարինե Գրիգորյանի անունը, բացառիկ տաղանդի դեր արտիստուհի է եւ իսկապես մի դերասանուհի, որ կարող ենք աշխարհի ցանկացած վայրում ներկայանալ նրանով, հայ թատրոնը ներկայացնել նրանով եւ հպարտանալ, ոչ միայն չհամաչել, այլեւ հպարտանալ։ Ամեն նրա դրսեւորումը արվեստային է, մտածում է եւ գործում է արվեստի շրջանակներում, անկախ նրանից ինչ է խաղում՝ թեյնիկ, ջրի կաթիլ, շուն, թե որևէ այլ կերպար։ Ամեն ինչ արվում է բարձր գեղարվեստական ճաշակով եւ չափանիշներով։ Եվ այստեղ այս ներկայացման մեջ, երբ պրեմիերայից հետո մոտեցան լրագրողները եւ պարոն Խզմալյան ինչ կասեք, դեմ եմ ընդհանրապես անմիջական տպավորությամբ որևէ բան ասելուն, բայց Նարինե Գրիգորյանի երևույթը պարզապես վերադարձնում է ինձ իմ մասնագիտության հմայքը եւ իմաստը, որովհետեւ հասկանում ես, որ դու ունես ներշնչման աղբյուր։ Եվ Նարինե Գրիգորյանին, եթե այդ դերում տեսնեք, նրա դինամիկան, պլաստիկան, էքսպրեսիան, եթե խոսքերը հանեք եւ դնեք օրինակի համար Օֆելիայի խոսքերը, կարող է հանճարեղ Օֆելիա դուրս գալ ջրի կաթիլից։
դա համար խորհուրդ կտամ անպայման տեսնել Նարինե Գրիգորյանին։ Շնորհակալություն, ուսում եմ փառատոնը լավ կընթանա եւ մյուս տարի արդեն նոր ինչ-որ ձեռնբերումների մասին խոսելու հնարավորություն եւ առիթ կունենանք։ Ուզում եմ ձեր հեռուստատեսությանը շնորհակալություն հայտնել ոչ միայն փառատոնը լուսաբանելու, այլ ընդհանրապես ակտիվ լինելու հենց այս հոգևոր որոնումների, հոգևոր խնդիրների կոնտեքստում։ Ընդհանրապես մշակութային ծրագրերը լիարժեք եւ առավել ամբողջական դրսեւորվում են հենց ձեր հեռուստաընկերությամբ։ Կարելի ասել, սա այն եզակի հարթակն է, որտեղ մենք դեռ կարող ենք հանդիպել, խոսել եւ ներկայացնել այն, ինչ այսօր տեղի ունենում մեր շուրջ։ Այնպես որ ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ եմ, կարծում եմ միշտ պատրաստ ենք հյուրընկալել ձեզ եւ այն մարդկանց, ովքեր ունեն ասելիք։ Շնորհակալություն։ Ազգային թատերական ստեղծագործական միավորման եւ թատրոն X փառատոնի նախագահ Արա Խզմալյանի հետ խոսում էինք թատեր աշխարհի մասին, մտահոգություններ հնչեցին, նաեւ սուր հարցերի կարծես թե անդրադարձանք, բայց լավատեսությամբ ավարտեցինք, կան փաստորեն ներկայացումներ, որոնցից հանդիսատեսը, մասնագետ եւ ոչ միայն կարող են ներշնչվել։ Ուրեմն գնանք դիտենք ներկայացումներ եւ փորձենք գտնել ներշնչանք։ Ցտեսություն։